Երկու ուրախություններ, ապրիլի 17։ Իմ ворթիներ, ահա ես ձեզ մոտ եմ դարձյալ։ Այն սրտերը, որ մեծ ցանկություն ունեն իմ կամքը կատարելու, այնպես են կանչում ինձ, որ ես տեղի եմ տալիս։ Այդ ժամանակ ոչ մի արգելք չի կարող ինձ խանգարել։ Իսկ ահա, երբ հրաժարվում են կատարել իմ կամքը, նրանց սրտերը ավելի են հեռանում ինձնից, քան հետանոսներինը։ Կարող եք պատկերացնել ավելի մեծ ցանկ, քան իմ կամքը կատարելու հրաժարվելը։ Իմ կամքը պետք է սիրով ընդունեք, եթե ես պետք է կատարեմ իմ գործը սրտի եւ կյանքի հետ։ Միակ հրաժարումը, որ ընդունվում է իմ կոգմից այն է, երբ իմ պահանջով դուրս դետված եսը ընդունում է անհուսափելին։ Հրաժարվում է երկราวոր парքի ու հաճույքի հաթորից ինձ համար, որովհետև միայն այդ ժամանակ եւ որ մարդը կարողանում է սիրով ու հաճույքով ընդունել իմ կամքը ու կատարել ամեն մի ճշմարիտ աշակերտության ժամանակ եւ ամեն մի աշակերտի ճշմարիտ հոգեւոր զարգացման ժամանակ նախ սքանչացումն է գալիս ինձ այդ ծանոթ լինելու վայրքը հետո գալիս է երկար ու հարց ճանապարհը դասը սովորելու ու կարգ ու կանոնին վարժվելու ժամանակը երբ ուրախությունը անցած մի բան է դառնում այնպես որ թվում է թե այլևս երբեք այն չի վերադառնա սակայն ինձ այդ շարունակ շփվելով առանց բացարարության որva բոլոր պարագաների մեջ մեջտապես իմ գործը տեսնելով որոնք իմ araştնորդությունը ապացուցող իրական փաստեր են կան նաև անհամար իրողություններ որոնց մեջ պատահող տեսանելի փաստեր է կամ զուգադիպություններ կարող են եւ պետք է որ ձեզ araştնորթեն իմ նախատեսածի պես այս ամենը հետ չէտ ծնում են սքանչացումի վստահության ու երախտագիտության զգացումներ որոնց ել ինքնաբերաբար հաջորդում է ուրախությունը ուրախությունը երկու տեսակ է լինում Ուրախություն, որ ծնվում է սիրոս ուսքանչացումից, եւ ուրախություն, որ ծնվում է դիտությանից։ եւ ինթմեջ այս երկու ուրախությունների գտնվում է կարկախապահությունը, վհատությունը եւ պատրանքի լրիվ բացակայությունը։ Սրանց դեմ պայքարեք իմ զորությամբ, ավերի ճիշտ կարճեք ինձնից ուրորեն անճար վիճակի մտնած մարդու համառությամբ եւ թույլ տվեք, որ ես հաղթեմ դրանց։ Ճանաչեք մշտապես իմ կամքը կատարել։ Ընթունեք իմ դրած կարկախապահությունը։ Եվ հակակա երկրորդ դևական ուրախությունը այս ուրախության մասին էր որ ասում էին ձեր ուրախությունը ոչ ոք չի խրի ձեզնից ցավ մի ապրեք առաջինա կործնելու համար երկրորդը ավելի մեծ մի բարք է